Սիմոնյան, Մայր Աթոռը սրբապղծություն է համարում այստեղ անցկացվող պատարագները։ Իսկ իրանց արածները սրբապղծություն չեն համարում։ Իրանց արածները սրբապղծություն չեն համարում։ Բիզնեսմեն լինելը, կրիմինալ տարրերի հետ կապ ունենալը, իրանց իսկ գրած օրենքը խախտելը, իրանց արածները եւ մնացածը սրբապղծություն չեն համարում։ Ինչ գործ ունեն մարդկանց անձնական հավատքների բաների հետ։ Իրանք անձնական կյանք չեն կարող ունենալ, որտեվ դա իրանց որոշալիքն է, բայց մարդ թե ում է հավատում, որտեղ է աղոթում, ոնց կարելի է Աստծուն մեծարելը, հայ առաքելական եկեղեցին սուրբ անվանելը սրբապղծություն համարել։ Հենց նոր ներսում Տեր Արամ ասում էր սուրբ հայ առաքելական եկեղեցին եւ մեր մեծարում էր։ Ոնց կարելի է դա սրբապղծություն համարել։ Դա նորմալ է։ Ես համարում եմ, որ դա նորմալ չի։ Ես կարծում եմ, որ այս ամբողջ հարցը, եթե էմոցիան, եթե այդ քաղաքական շահարկումները դնում ենք մի կողմ, այս ամբողջ հարցը պետք է շատ արագ լուծվի եւ գնդակը գտնվում է Կտրիճ Ներսիսյանի դաշտում։ Ինքը պետք է հասկանա, գիտակցի, եթե այդքան մտահոգ է, եթե այդքան կարևոր է, ինչպես ինքը ասում է, ինքը պետք է հասկանա, որ ինքը վնաս է տալիս իր գործողությամբ, իր այնտեղ լինելով, այդ կարգերով, որը որ իր շնորհիվ այնտեղ հաստատվել է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու։